Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, ինչպես եւ խոստացել էինք, այսօր մեր հանդիպման եւ ուղիղ եթերի թեման կլինի ընտանեկան եւ ամուսնական խնդիրները, որոնք որ հատկապես մեր հասարակության մեջ մշտապես առկա են ու այն հարցերին կանդրադառնանք, որոնց մենք հատկապես հոգեվոր կյանքում հովական մեր ծառայության մեջ հաճախ առնչվում ենք։ Մինչ մեր թեմային անցնելը ես ուզում եմ հիշեցնել, որ հարցեր կարող եք ուղղել ուղիղ եթերի ընթացքում մեկնաբանությունների մեջ գրելով, կփորձենք հնարավորինս ձեր բոլոր հարցերին անդրադառնալ եւ պատասխանել, որքանով որ հնարավոր կլինի։ Ուրեմն անդրադառնալով ընտանիքին, առհասարակ ընտանեկան խնդիրներին, նախ սկսենք ընտրության հարցից։ Շատ հաճախ մեզանում տարածված այսպես կարծիք ու ձևակերպում, որ անկեղծ ասած ինձ զարմացնում է եւ հաճախ այսպես տարակուսանքի առիթ դառնում ինձ համար այն, որ երբ որ մարդիկ ասում են ես վախենում եմ ընտրություն կատարելուց։ Տղաների պարագային այդ ընտրություն կատարելու դժվարությունը մի քիչ այլ կերպ է դրսևորվում, աղջիկների մոտ մի քիչ այլ կերպ է դրսևորվում, տղաները հիմնականում հայտարարում են, որ ես ուզում եմ գտնել այն միակին, այն կոնկրետ այն մարդուն, ով իմ կեսն է։ Չէ որ ասում են շատ հաճախ, այսպես են ձևակերպում ասելով, որ Աստված ամեն մարդու համար ստեղծել է իր կեսը, այ կարևոր է, որ ես հենց գտնեմ այդ իմ կեսին։ Պետք է ընդգծել եւ միանշանակ է, որ այդ կեսը ինչ որ կոնկրետ անձը չէ, կոնկրետ անունով, կոնկրետ աշխարհագրական դիրքով, իր տեղով, իր վայրով, կամ իր տեսքով, կամ իր բնավորությամբ եւ իր խառնվածքով։ Այդ կեսը նա է, ում դու քաջություն կունենաս ընտրելու եւ քաջություն կունենաս նրան սիրելու եւ ամբողջ քո կյանքի ընթացքում իր կողքին լինելու եւ միասին ընտանեկան կյանքը կազմակերպելու։ Բայց մինչև այն հարցը, թե մենք ում պիտի ընտրենք կամ ով է այդ իմ ընտրյալը, մինչև այս հարցը տալը շատ կարևոր է, որ մենք շատ ուրիշ ավելի կարևոր հարցի պատասխանենք։ Արդյոք ես պատրաստ եմ ամուսնանալու կամ ոչ։ Արդյոք ես պատրաստ եմ այդ պատասխանատվությունը վերցնելու թե ոչ։ Մենք սովորաբար այս հարցը շրջանցում ենք կամ այս հարցին շատ հպանցիկ ենք անդրադառնում եւ միանգամից մտածում ենք, թե ով է լինելու իմ ընտրյալը։ Ու սկսում ենք անընդհատ վախենալ ընտրություն անելուց, մտածելով, որ գուցե սա այն միակը չի կամ այս մարդը իմ այն կեսը չի, ում Աստված ինձ համար է ստեղծել։ Աստված ոչ մեկին, ինչ որ մեկի համար չի ստեղծել։ Մենք ընտրում ենք որևէ մեկին, մենք քաջություն ենք ունենում ընտրելու որևէ մեկին եւ պատասխանատվություն ենք վերցնում մեր ընտրության համար։ Միայն այն դեպքում, երբ որ մենք գիտակցում եւ հասկանում ենք, որ մենք պատրաստ ենք ամուսնության, պատրաստ ենք ընտանիք կազմելու։ Երբ որ այս հարցի պատասխանը մենք կունենանք, մենք շատ ավելի հեշտությամբ կարող ենք նաեւ մյուս հարցին պատասխանել, թե ով է լինելու մեր ընտրյալը։ Իսկ այստեղ շատ կարեւոր է հետեւյալը, որ ում էլ որ մենք կընտրենք, շատ կարևոր է, որ ի սկզբանե մենք որոշում կայացնենք, որ ես լինելու եմ երջանիկ, որ ես ունենալու եմ ամուր ընտանիք, որովհետև եթե մենք ընտրություն ենք անում լավագույնին ընտրելով, գիտեք, այնքան հարաբերական է այս ձևակերպումը, որովհետև յուրաքանչյուր մարդ էլ ունի թերություններ, յուրաքանչյուր մարդ էլ ունի տկարություններ։ Մեկի մոտ թերությունը մի կերպ է դրսևորվում, մեկի մոտ ուրիշ կերպ է դրսևորվում, եւ եթե մենք բողոքելու տրտնջալու առիթ փնտրենք, միշտ էլ կգտնենք այդ առիթը։ Հետեւաբար այստեղ շատ կարեւոր է, որ ընտրություն անելիս մենք այդ քաջությունը եւ այդ քաջությամբ իմաստավորված պատասխանատվությունը դրսևորենք։ Աղջիկների մոտ մի քիչ ուրիշ կերպ է դրսևորվում ընտրության դժվարությունը։ Հաճախ հարցնում են, թե հաճախ ասում են, թե ինչպիսին կլինի կամ ինչ վերաբերմունք, ինչ մոտեցումներ կունենա այս մարդը ինձ հետ, իմ կյանքում եւ այլն, կամ ինչ դրսևորում կունենա։ Անընդհատ այդ վախը կա, թե որքանով ճիշտ է իր արած ընտրությունը։
Այստեղ շատ կարևոր է, որ ես սովորաբար հովական կյանքում մարդկանց աղջիկներին հատկապես ավելի շատ խորհուրդ եմ տալիս ուշադրություն դարձնել ընտրություն անելիս, ուշադրություն դարձնել մի քանի կարևոր հանգամանքների։ Առաջին հերթին, որ քո ապագա ընտրյալը խանդոտ չլինի, հիվանդագին գոնե խանդոտ չլինի։ Երկրորդ պարագան, որի վրա ես ուշադրություն եմ գրավում աղջիկների, այն է, որ քեզ հանկարծ չսահմանափակի, չգնաս այսինչ տեղը, չգնաս ծնողիդ տուն կամ չշփվես այսինչ մարդկանց հետ, այսինքն երբ որ լինում են, չէ, այդպիսի օրինակներ, երբ որ պարզապես ամուսնանում է տղամարդը եւ կնոջը թույլ չի տալիս ընդհանրապես տանից դուրս գալ։ Եվ երրորդ հանգամանքը, ինչին ես ավելի հետո գուցե ավելի մանրամասը կանդրադառնամ, այն է, երբ որ տղամարդ եւ կին հարաբերության մեջ ընտանեկան կյանքում միշտ մեղավորը կինն է, տղամարդը միշտ արդար է, կինը միշտ մեղավոր է, եւ եթե ես միշտ երիտասարդներին ասում եմ, ձեր հարաբերությունների ընթացքում, երբ որ դուք դեռ ընկերություն եք անում, դեռ ծանոթանում եք, շփվում եք կամ դեռ նշանված եք, մինչեւ ամուսնանալը, եթե կզգաք, որ բոլոր ձեր կոնֆլիկտները կարող են լինել մեծ կամ փոքր կոնֆլիկտներ, ու եթե բոլոր այդ կոնֆլիկտների ընթացքում միշտ մեղավորը ստացվում է դուք եք, այսինքն երբ որ տղամարդը միշտ մեղքը գցում է կնոջ վրա եւ անընդհատ սերմանում է կնոջ մեջ, որ այ բոլոր մեր կոնֆլիկտների մեղավորը դու ես, իսկ մեր կանանց մոտ շատ հաճախ այդ հանգամանքը շատ էսպես ծայրահեղության աստիճանի է հասնում, ասելով, որ այո, միշտ այդ մեղքը վերցնում են միայն թե հարթվի խոսակցությունը, չխորանա, վեճ չդառնա եւ անցնեն առաջ։ Իրականում, եթե այսպես է, ես միշտ խորհուրդ եմ տալիս, որ լավ եւ լրջորեն մտածել այդպիսի տղայի հետ ընտանիք կազմելու մտադրությունը վերանայելիս։ Հետևաբար գուցե եւ էլի պատճառներ կան, բայց սրանք այս երեքը այն հիմնական ցուցիչներն են, որ ես շատ հաճախ աղջիկներին առաջարկում եմ ուշադրություն դարձնելու իրենց ընտրությունը կատարելիս, որովհետեւ անկախ նրանից թե տղայի, թե աղջկա պարագային ընտրություն կատարելու ամենակարևոր ու առաջին հարցը այս է. ես պատրաստ եմ ամուսնանալու թե ոչ, ես պատրաստ եմ ընտանիք կազմելու եւ այդ պատասխանատվությունը վերցնելու թե ոչ։ Արդեն երկրորդ հարցն է, թե ում հետ։ Հիմա գալով պսակի խորհրդին։ Նախ գիտեք, որ պսակադրությունը, պսակի խորհուրդը Քրիստոսի եւ եկեղեցու մանրակերտն է։ Մեր ընտանիքը Քրիստոսի եւ եկեղեցու միության խորհուրդն է։ Ու պսակադրության ամբողջ արարողությունը, խորհուրդը հենց այս է, որ բացահայտում է եւ մեզ ներկայացնում է, ինչպես որ Քրիստոս միացավ եկեղեցուն, Տեր եղավ եկեղեցուն, Տեր եղավ ասելով իր կյանքը տվեց, զոհաբերվեց, հոգ տարավ, այսինքն անմնացորդ կերպով Քրիստոս լինելով Տերը եկեղեցու, անմնացորդ կերպով նվիրվեց եկեղեցուն։ Եվ ինչպես եկեղեցին խոնարհաբար հնազանդության մեջ է Քրիստոսի հանդեպ, ոչ թե ստրկական, այլ այդ ստրկական վիճակը կամ հարաբերությունները չեն, եկեղեցու խոնարհումը, հնազանդությունը եկեղեցուն ընդհակառակը ավելի մեծացնում է, ավելի պայծառացնում է, ավելի պանծացնում է, ավելի լիարժեք է եւ բովանդակային է դարձնում եկեղեցին։ Առանց այդ խոնարհության, առանց այդ հնազանդության չկա եկեղեցի եւ Քրիստոս կապը։ Ճիշտ նույն օրինակով տղամարդու եւ կնոջ միություն է։ Այստեղից հետեւաբար բխում է այն իրողությունը, որ պսակադրության ժամանակ, երբ որ տղամարդը ասում է ես Տեր եմ, դա չի նշանակում, որ ինքը հրաման տվողն է, եւ եթե կին ասում է ես հնազանդ եմ, դա չի նշանակում, որ ինքը ստրկաբար հրամաններ կատարողն է։ Այստեղ Տեր լինել տղամարդու պարագային նշանակում է զոհաբերվել, նշանակում է հոգ տանել, խնամել, պաշտպանել, սիրել, իսկ հնազանդ լինել նշանակում է տղամարդուն այդ հոգատարության, սիրո, պատասխանատվության այդ բեռը կրելուն օգնական լինել, լծակից լինել։ Հնազանդությունը սա է, որ ենթադրում է։ Եվ ընտանեկան կյանքում շատ կարևոր է, որ մենք հենց այս գիտակցությամբ առաջնորդվենք։ Ամեն մեկը ունի իր դերը ընտանիքում, եւ ամուսինը, եւ կինը, եւ երեխաները, եւ ծնողները, եւ ընկերները, յուրաքանչյուր մարդ,
Մեր ընտանիքի շուրջը գտնվող յուրաքանչյուր մարդ ունի իր տեղը եւ ունի իր դերը։ Պարզապես պետք է կարողանալ այդ դերերը ճիշտ բաշխել այնպես, որ երբեք չխառնվեն իրար։ Այ երբ որ այդ խառնաշփոթ է լինում, այդ ժամանակ կոնֆլիկտները մեզ համար դառնում են անլուծելի։ Ուրեմն շատ կարևոր է, որ պսակի խորհրդին անդրադառնալիս մենք գիտակցենք ու հասկանանք մի պարզ ճշմարտություն։ Մենք չենք ամուսնանում պարզապես միասին համերաշխ ապրելու։ Համերաշխ ապրելը դա կյանքի նպատակ չէ, որովհետև ինչքան էլ մենք ասում ենք համերաշխ, բայց միևնույն է, ընտանիքի կյանքում լինում են շատ ու շատ խնդիրներ, կենցաղայինից, սոցիալական խնդիրներից սկսած մինչև ավելի բարձր խնդիրներ, բայց եթե մենք պատրաստ ենք միակամ լինելու, մենք բոլոր այդ խնդիրները կկարողանանք հաղթահարել եւ լուծել։ Ուրեմն մենք ընտանիք ենք կազմում Աստծո կամքը կատարելու, մեկ դառնալու Աստծո կամքը կատարելու համար։ Այդ միության մեկ դառնալու գաղափարն ու խորհուրդն է շատ կարևոր ընտանիքում։ Որքան էլ որ ամեն մեկը ունի իր դերը, բայց ամեն մեկը իր դերը կատարելով պետք է մեկ ընդհանուր նպատակի ծառայեն։ Ինչպես որ եթե մենք որևէ ծանրություն կամ բեռ փորձում ենք տեղաշարժել մի տեղից մյուս տեղը, մենք լծվում ենք, որպեսզի այդ մեր ուսերի վրա տանենք այդ բեռը, բայց չի լինի այնպես, որ օրինակ ասենք կինը մտածի ես թույլ եակեմ, ես ավելի քիչ ուժ կարող եմ գործադրել, տղամարդը մտածի ես ավելի ուժեղ եմ, ես ավելի շատ ուժ պիտի գործադրեմ։ Մենք պիտի մեր բոլոր ներուժը դնենք, ամբողջ մեր ուժերը գործադրենք այդ բեռը տանելու։ Գուցե կարող է այնպես իրավիճակ լինի, որ տղամարդը այս պահին ավելի թույլ լինի, կինը ավելի ուժեղ եւ կամ հակառակը։ Այստեղ թույլի եւ ուժեղի հարց չկա։ Այստեղ ամբողջ ներուժը դնելու եւ միասնաբար այդ լուծը քաշելու եւ չնայել թե ով ինչքան պիտի անի կամ ով է ուժեղ կամ ով է թույլ։ Հետևաբար մեր այսօրվա ընտանեկան հարաբերություններում եւ այսօրվա կյանքում շատ ավելի խոցելի են տղամարդիկ այն իմաստով, որ տղամարդու դերն է ավելի աղճատված ընտանեկան կյանքում, ցավոք սրտի։ Ուզենք թե չուզենք սրա մասին մենք հաճախ պիտի խոսենք եւ սրան պիտի անդրադառնանք։ Տղամարդիկ շատ ավելի կորցնում են իրենց դերը ընտանիքում, քան թե կանայք։ Կանայք շատ ավելի հաստատակամ են, շատ ավելի հստակ գիտեն իրենց դերը եւ անելիքը ընտանիքում։ Ավելի հաճախ տղամարդիկ է, որ խճճվում կամ կորցնում են իրենց դերը, իրենց անելիքը, իրենց տեղը ընտանիքում։ Եվ այստեղից ծնվում են շատ ու շատ խնդիրներ։ Ես խորապես համոզված եմ իմ հովական փորձառությունից, որ շատ ու շատ ընտանեկան խնդիրների հիմքում ընկած է հենց տղամարդու այդ սեփական տեղը, դերը ընտանիքում չգտնելու հանգամանքը։ Ես մեծ մասամբ բոլոր այն ընտանեկան խնդիրներին ու դժվարություններին, որին հանդիպում ենք հովական կյանքում, արձանագրում եմ այս փաստը, որ եթե տղամարդը ցանկացավ, եթե տղամարդը իր տեղում եղավ, այդ ընտանիքում այս խնդիրները կամ չեն լինի, կամ եթե կլինելու են, ապա հնարավոր կլինի այդ խնդիրները հաղթահարել։ Օրինակ, այսօր մեր հասարակության մեջ կամ վերջին տարիներին հատկապես շատ է խոսում հղիության արհեստական ընդհատման մասին եւ շատ մարդիկ խոսում են նրա հատկապես այն հղիության ընդհատման պարագայի շուրջ, երբ որ հղիությունը ընդհատվում է պայմանավորված սեռով, այսինքն երբ որ ուզում ենք, որ տղա երեխա ունենանք եւ հղիության արհեստական ընդհատում ենք անում, եթե պարզվում է պտուղը աղջիկ է։ Բայց իրական վիճակը այսօր մեր հասարակության մեջ հետևյալն է։ Սելեկտիվ այս աբորտները շատ ավելի քիչ տոկոսներ են կազմում այսօր մեր ընտանիքներում։ Եվ փառք Աստծո, որ տարիներ շարունակ մենք տեսնում ենք այս դինամիկան, երբ որ քիչ-քիչ մեր մանավանդ երիտասարդ ընտանիքների մոտ վերանում է այս արատավոր երևույթը, որ եթե աղջիկ է մենք հրաժարվում ենք, եթե տղա է մենք պահում ենք եւ տեր ենք կանգնում այդ երեխային։ Այս սելեկտիվ աբորտների խնդիրը մեզանում այդքան էլ այսօր այնպես չի որ չկա, բայց շատ ավելի ուրիշ խնդիրներ կան, որոնք մեզ պետք է անհանգստացնեն։ Հիմնականում աբորտների մեծ մասը, հղիության արհեստական ընդհատման մեծ մասի պատճառը կայանում է նրանում, որ տղամարդ ընտանիքում իր տեղում չէ։ Ոչ թե որ պտուղը տղա է թե աղջիկ, այլ որ պարզապես տղամարդը իր տեղում չէ։ Շատ ու շատ խնդիրների մենք առնչվում ենք հենց մեր հովական կյանքում։ Երբ որ երեխային հղիությունը ընդհատում են, որովհետև սոցիալական խնդիրներ կան, հղիությունը ընդհատում են, որովհետև տղայի ծնողները չեն ցանկանում այդ երեխային,
տարբեր խնդիրներ ու տարբեր դժվարություններ։ Սրա մասին մի քիչ ավելի քիչ ենք մենք այսօր խոսում։ Իսկ սելեկտիվ աբորտների մասին ավելի շատ ենք խոսում, որովհետև շատ ժամանակակից թեմա է, մոդա է, կարծեք թե այս մասին խոսելը։ Բայց նորից եմ ընդգծում, սելեկտիվ աբորտները մեզանում շատ ավելի քիչ են համեմատաբար այն մյուս դրսևորումների կամ խնդիրների, որոնց արդյունքում ընտանիքները գնում են հղիության արհեստական ընդհատման։ Մյուս կարևոր խնդիրը, որ մեր ընտանիքներում կան, այն է, որ տղայի ծնողները շատ հաճախ չեն թողնում իրենց զավակներին ազատ, որպեսզի իրենց ընտանիքը ձևավորեն։ Մենք պիտի հիշենք, հատկապես ծնողներին է խոսքս ուղղված, որ պիտի հնարավորինս հիշենք ու ընդգծենք ու կարևորենք, որ ընտանիքի մեջ ընտանիք չի ձևավորում։ Խոսքը անպայման այն չէ, որ պետք է նորապսակները առանձին ապրեն։ Թեև անկեղծ ասած ես կողմ եմ դրան եւ շատ հաճախ եմ մարդկանց խորհուրդ տալիս, եթե հնարավորություն կա, կարևոր չի ծնողների հետ հաշտեք կամ հաշտչեք, ճիշտ կլինի ապրել առանձին, բայց իրականում ըստ էության խնդիրը անպայման առանձին ապրելու մասին չէ։ Կարող են զույգերը նորապսակ ընտանիքը ապրեն ծնողների հետ, բայց լինեն հոգեպես ազատ։ Այսինքն ծնողները չէ, որ պիտի որոշեն այդ ընտանիքում այսինչ կամ այնինչ հարցը ինչպես պիտի լինի։ Կարող են խորհուրդներ տալ, կարող են խրատել, կարող են զույգերը, նորապսակները լսել իրենց ծնողների խրատները եւ մանավանդ ծնողները կարող են շատ իմաստուն խրատներ տալ, բայց պարտադրել ու ստիպել որոշումներ կայացնելու մեջ սա սխալ է։ Միանշանակ ընտանիքի մեջ ընտանիք չի ձևավորում եւ շատ ընտանիքներ ամուսնալուծվում են հենց ծնողների պատճառով։ Թվում է թե ծնողները մտահոգված են եւ մտածում են իրենց զավակների համար, բայց իրականում ավելի արժի ծառայություն են մատուցում նորապսակ ընտանիքներին։ Այսօր անկախ ամեն ինչից մեր ընտանիքներում շատ ավելի տարածված են կենցաղային, սոցիալական խնդիրները, որոնք միշտ այսպես ծառանում են ընտանիքների, ամուսինների առաջ եւ շատ հաճախ դրանք դառնում են անհաղթահարելի խնդիրներ։ Ինչի են սրանք այդքան վտանգավոր, որովհետեւ եթե խոսքը սոցիալական ու կենցաղային հարցերին է վերաբերում, այստեղ մեկ գլոբալ պատճառ չկա, երբ որ վեճ է կամ խնդիրներ են առաջանում ամուսինների միջև կամ վեճ է առաջանում ամուսինների միջև, այստեղ կոնկրետ ինչ-որ մի խնդիր չի, եթե մեկ գլոբալ խնդիր է, դա ավելի հեշտ է նկատել ու լուծել։ Բայց սովորաբար կենցաղային ու սոցիալական հարցերը այսպես մանր խնդիրների մի տեսակ մեծ կուտակում եւ մեծ կույտ է, որ շատ հաճախ հենց դրա պատճառով է դժվար լինում հաղթահարելը, որովհետեւ չգիտես ինչից սկսես եւ չգիտես իրականում բուն պատճառը որն է։ Գիտեք, այստեղ շատ կարեւոր է, որ մեր վերաբերմունքն ու մեր մոտեցումը փոխվի սոցիալական ու կենցաղային այդ հարցերին։ Միևնույն է, քանի մենք ապրում ենք միշտ էլ ընտանիքներում, մեր կյանքում կլինեն սոցիալական ու կենցաղային շատ հարցեր, երբեք մենք դրանից խուսափել կամ երբեք դրանք շրջանցել մենք չենք կարող։ Այստեղ շատ կարևոր է պարզապես փոխադարձերը եւ պատասխանատվությունը եւ ամուսների պարագային մեկը մյուսի նկատմամբ եւ նաեւ իրենց ընտանիքի նկատմամբ, որովհետեւ միշտ էլ կլինեն սոցիալական ու կենցաղային հարցեր, բայց շատ կարևոր է թե մեր վերաբերմունքը նյութին ու կենցաղին ինչպիսին է, որքանով այդ կենցաղը, այդ նյութը ինձ համար ավելի կարևոր է, քան թե իմ կինը, քան թե իմ երեխան, որքանով ես կարողանում եմ այդ շրջանցել կենցաղային սոցիալական այդ հարցերը, որ եւ թույլ չտալ, որ դրանք ազդեն իմ վերաբերմունքի, իմ տրամադրության, որովհետեւ ամենահեշտ բանն է այսօր ընտանիքներում, երբ որ մենք հաճախ հանդիպում ենք, ամենահեշտ բանն է, երբ որ տղամարդը սոցիալական եւ կենցաղի բեռան տակ կքված անընդհատ այսպես փնտրտուքի մեջ առանց տրամադրության գալիս է տուն եւ այդ իր տրամադրությունը, վատ տրամադրությունը առիթ ու պատճառ է դառնում վեճերի, խոսակցությունների ու իբր թե ինքը լրջորեն մտածում է ընտանիքի մասին, բայց կան այսպիսի սոցիալական դժվարություններ, գիտեք, անկեղծ ասած ես չեմ հասկանում ում է պետք է այդ մտածելը, չակերտավոր այդ մտածելը։ Եթե այդ սոցիալական խնդիրների շուրջ
Մարդը մտածում է, լուծում չի գտնում եւ վիճում է կնոջ հետ։ Կամ ընտանիքում անառողջ մթնոլորտ է տիրում։ Ում են պետք է կենցաղ, ում է պետք առհասարակ այդ մտածելը։ Ինչ ենք մենք ուզում դրանով։ Այսինքն, ի վերջո, եթե մենք չենք կարողանում լուծել որևէ խնդիր, ուրեմն պարտադիր չէ, որ մենք ինչ-որ մեկի հետ վիճենք, առավել եւս մեր կնոջ։ Մենք դրանով ոչինչի չենք հասնում եւ դրանից ավելի տղամարդ չենք դառնում։ Իրականում մանավանդ նման դեպքերում շատ հաճախ ես լսում եմ հետեւյալը, երբ որ տղամարդը հանիրավի կնոջը նեղացնում է, անընդհատ վիճում է, անընդհատ ստորացնում է, կարող է նույնիսկ Աստված չանի ծեծել կամ վիրավորել հայոյելով, երբ որ կնոջը հարցնում ես, փորձել ես խոսել քո ամուսնու հետ, շատ հաճախ ես լսում եմ այսպիսի պատասխան, որ ինձ զարմացնում է, ես չգիտեմ, ասում է, հնարավոր չի իր հետ խոսել, ինքը ինձ չի լսում։ Անկեղծ ասած, ես չեմ հասկանում, ինչ է նշանակում ինքը ինձ չի լսում։ Ասենք, եթե մարդը դիմացինդ, ուրեմն անպայման քեզ պիտի լսի, չի կարող չլսել։ Ուրեմն գտեք այդ տարբերակը միասին խոսելու, երբ որ կան խնդիրներ, պետք է գտնել հնարավորություն մեկը մյուսի հետ խոսելու։ Տղամարդը պիտի իմանա իր կինը ինչ է զգում այս ամեն ինչի արդյունքում, եւ հակառակը կինը պիտի իմանա իր ամուսինը ինչ է զգում։ Իսկ եթե չէ որ երբ որ ես ինչ որ մեկին ինձ ընկեր եմ համարում ու նույնիսկ իմ ընկերոջը, որին ես շատ սիրում եմ, երբ որ տեսնում եմ տխուր է, անտրամադիր է, ես ասում եմ, ինչի ես այդպիսին, ինչ ես զգում։ Եվ մարդը, եթե ինքը ինձ վստահում է, ինքը ինձ կասի ինքը ինչ է զգում։ Շատ հաճախ ես իմ զգացումները, չէ, կիսում եմ ինձ սիրելի մարդկանց հետ, օտարի հետ չեմ կիսում, ես կիսվում եմ իմ զգացումներով այն մարդու հետ, ում ես շատ սիրում եւ վստահում եմ։ Եվ ով կարող է լինել այդ մարդը, եթե ոչ քո կինը կամ քո ամուսինը։ Հետևաբար շատ կարևոր է, որ տղամարդու պարագային հասկանա, թե իր կինը ինչ զգաց, երբ որ դու վիրավորեցիր, երբ որ գոռացիր, երբ որ վեճ եղավ տանը, ինչ զգաց կինը, այս պահին ինքը ինչ է զգում։ Եվ հետո մյուս կարևոր հանգամանքը, որ բոլոր այս վեճերի եւ խոսակցությունների արդյունքում ստացվում է այնպես, չգիտեք ինչի, ստացվում է այնպես, որ միշտ կինը մեղավոր է, միշտ կինն է մեղավոր։ Ու շատ հաճախ կրկին ինձ համար անհասկանալի ձևակերպում, երբ որ կնոջը ասում ես, ինչու՞մ ես դու մեղավոր, ասում է դե չգիտեմ, պարզապես այդպես ասում ենք, որ խոսակցությունը չթեժանա, հաշտվենք եւ անցնի գնա։ Իրականում այդպես մենք չենք հաշտվում, որովհետեւ խնդիրը դրանից չի լուծվում։ Եթե դու մեղավոր չես, ինչի ես ընդունում, որ դու մեղավոր ես։ Ես չեմ ուզում անպայման այստեղ ըմբոստության դրսևորում կամ շեշտադրում լինի իմ խոսքի մեջ, բայց ես խոսքս ավելի շատ ուղղում եմ տղամարդկանց, ովքեր որ անընդհատ ամեն ինչի մեջ մեղադրում են իրենց կանանց։ Երբ որ կանայք ընդհանրապես կարող են մեղավոր չլինեն եւ որպես կանոն մեծ մասամբ կանայք մեղավոր չեն։ Ամենադասական օրինակը կինը ամբողջ օրը տան տնտեսու է, տան աշխատանքով, հոգսերով, կարիքներով։ Տղամարդը աշխատում է կամ չի աշխատում, դուրս է գալիս, անընդհատ իր ընկերների հետ է հանդիպում կամ աշխատանքի վայրում է լինում ու գալիս է տուն անտրամադիր, վեճ է առաջանում ու արդյունքում կինն է մեղավոր։ Կինը ոչինչ չի արել։ Ամբողջ օր այդ կինը տանը աշխատել է կամ սպասել է իր ամուսնուն հոգատարությամբ, սիրով ու գալիս է այդ վեճ ու անընդհատ կինը մեղավոր։ Իրեք, եթե տանը կա խնդիր, չի կարող միշտ լինել այնպես, որ մեկը մեղավոր է, մյուսը արդար։ Երկուսն են մեղավոր։ Այստեղ հարցը այն չի, ով շատ, ով քիչ, բայց այստեղ միանշանակ երկուսն են մեղավոր։ Ու պետք չի անընդհատ կնոջը մեղադրել մի բանի մեջ, որ իրականում չկա։ Այստեղ ես չեմ կարծում, որ սա տղամարդկության դրսևորում է, որովհետև ավելի տղամարդկության դրսևորումը այն է, երբ որ տղամարդը, եթե նույնիսկ սխալ է կամ մեղավոր է, ընդունի այդ մեղքը եւ փորձի այդ լուծել։ Չէ՞ որ հենց տեր լինելը սա է, ոչ թե անպայման գոռալը եւ կնոջը, որ բոլոր ներում դու ես մեղավոր, բղավել, բռունցքը սեղանին խփել եւ ասել, որ ես միշտ ճիշտ եմ եւ կինը միշտ մեղավոր է։ Այստեղ տղամարդկություն չկա, տղամարդկությունը այդ սխալը ընդունելն է, տղամարդկությունը խնդիրը լուծելն է, ոչ թե անպայման պատասխանատվությունը մեղքը կնոջ վրա գցելով, այլ հավասարապես այդ բեռը վերցնելով եւ միասին այդ խնդիրը լուծելով։ Հետևաբար Մյուս կարևոր հանգամանքը, որ ձեր ուշադրությանը ուզում եմ ներկայացնել, այն է, որ
հանկարծ երբ որ խնդիր է առաջանում ընտանեկան կյանքում եւ ամուսնական հարաբերությունների միջև, մարդիկ ասում են, որ գիտեք, մենք իրար չհասկացանք եւ հարցը նույնիսկ հասնում է բաժանության ու երբ որ հարցնում ենք որն է պատճառը, ասում է, որ մենք իրար չհասկացանք։ Անկեղծ ասած ես ինքս չեմ հասկանում այս ձևակերպումը, ինչ է նշանակում չհասկացանք։ Չի կարող այդպիսի բան լինել։ Եթե մենք ուզում ենք հասկանալ, մենք կարող ենք դիմացնին լսել եւ հասկանալ։ Ուրիշ բան է կընդունենք թե ոչ, բայց ինչը նշանակում մենք իրար չհասկացանք։ Պարզապես դուք չուզեցիք իրար հասկանալ, որովհետեւ երկուստեք առաջնորդվեցիք էգոիստական մղումներով, որովհետեւ այս դեպքում միայն էգոիզմն է առաջին հերթին դրսևորվում։ Ուրիշ պատճառ չկա, ոչ թե որ դիմացինը անհասկացող է կամ մյուսն է անհասկացող, այլ պարզապես այստեղ կա էգոիզմի դրսևորում, որը պիտի կարողանալ հաղթահարել։ Կամ ասենք շատ հաճախ նաև կրկին զարմանալի կերպով ասում է, որ տղամարդը կամ կինը այս դեպքում ասում է, որ գիտեք, ամուսինս իմ կեսը չէր, ինքը չէր իմ համար նախատեսված։ Այստեղ շատ հաճախ իմ արձագանքը այսպիսին է, որ դուք ուղղակի չուզեցիք պայքարել, որ դուք մեկը մյուսի համար լինեք, որովհետև գիտեք դրախտում, երբ որ Աստված ստեղծեց Ադամին ու Եվային, երբ որ Ադամի առաջ բերեց կանգնացրեց Եվային, Ադամը Եվայի աչքերի մեջ տեսավ ինքն իրեն, Եվան էլ Ադամի աչքերի մեջ տեսավ ինքն իրեն։ Այ ընտանիքի ամենակարևոր դրսևորումը սա է։ Եթե ցանկությունը կա, եթե պատասխանատվությունը կա, ուրեմն միշտ հնարավոր է դիմացինի մեջ տեսնել ինքդ քեզ։ Այ երբ որ կարողանաք դա անել, այն ժամանակ կհասկանաք, որ հենց դիմացինդ քո կեսն էր։ Պարզապես դու չգնահատեցիր, դու չուզեցիր կամ դու չկարողացար, չունեցար այդքան քաջություն դիմացինի աչքերի մեջ ինքդ քեզ տեսնելու։ Ընտանիքը այն բացառիկ հնարավորություն է մեզ յուրաքանչյուրից տրված։ Դիմացինի մեջ ինքդ քեզ տեսնելու, երկուսով մեկ դառնալու, ոչ թե նույն կերպ մտածելու անպայման, այլ թեկուզ եւ տարբեր կերպ մտածելով, բայց մեկ առաքելության լծվելով։ Ընտանիքը այս հնարավորություն է, երբ որ տղամարդուն տալիս է հնարավորություն հայր դառնալու, կնոջը տալիս է հնարավորություն մայր դառնալու։ Սովորաբար կրկին ես պիտի քննադատեմ տղամարդկանց, բայց սովորաբար կանայք ավելի կարողանում են սահուն եւ առանց ավելորդ դժվարությունների մայր դառնալ։ Կանայք կարողանում են դա անել, որովհետեւ իրենց իմաստությունը իրենց առաջնորդում է այստեղ։ Տղամարդիկ են շատ հաճախ դժվարանում տղամարդուց հայր դառնալու, որովհետև հայր դառնալով ոչ թե իրենք ցավոք սրտի մտածում են, որ հայր դառնալով պետք է կորցնեն իրենց տղամարդկությունը, ընդհակառակը հայր դառնալով դու ավելի գծում ես քո տղամարդկությունը։ Ու ընտանիքը այս բացառիկ հնարավորությունը մեզ յուրաքանչյուրից տղամարդուն, որպեսզի դա կարողանա դառնա հայր, կնոջը, որպեսզի կարողանա դառնա մայր, ու չենք կարող այս հնարավորությունը Աստծուց մեզ տրված չգնահատել ու չարժևորել։ Վայ մեզ, որ մենք դա չկարողանանք անել ըստ էության։ Իսկ ընտանիքներում շատ հաճախ նաև այս խնդիրը կա, որին որ մենք բախվում ենք։ Ամուսնանում են, որոշ ժամանակ անց ասում են մենք այլևս իրար չենք սիրում, սերը վերջացավ եւ սերը մի տեսակ այդ կրակը մարեց։ Գիտեք, երբեք չի լինում այնպես, որ սերը այսօր կա, վաղը չի լինելու։ Եթե մենք չենք պայքարում, սերը երբեք չկա։ Սերը ենթադրում է պայքար, սերը ենթադրում է պատասխանատվություն, սերը ենթադրում է հարաբերություններ, սերը ենթադրում է խոսել, հասկանալ, հանդուրժել։ Սերը դա հոգեվիճակ է, որի համար միշտ պետք է պատրաստ լինել եւ որի համար պետք է միշտ պայքարել։ Ու այո, կա այդ խնդիրը, ամուսնանում ենք, կնոջ համար տղամարդը, տղամարդու համար կինը դառնում է սովորական մի մարդ։ Եթե մինչև այդ սիրահարված, ոգևորված, այսպես մեկը մյուսին գուրգուրում, փայփայում, անցնում են որոշակի տարիներ, այդ ամեն ինչը մարում է, ամեն ինչ դառնում է սովորական ու մարդիկ մտածում են, թե ինչ պիտի անեն դրանից հետո, որովհետև այդ ոգևորությունը, այդ սերը, սիրահարվածությունը շատ կարևոր են մարդկային հարաբերությունների համար։ Համաձայն ենք, բայց սիրահարվածությունը միշտ չի, որ մեզ
պիտի առաջնորդի եւ մեզ կարող է օգնել։ Դա ընդհանրապես զգացմունքն է, այսօր կա, վաղը կարող է մարել, ինչպես որ արագ բռնկվեց, այնպես արագ կմարի։ Իսկ սերը ենթադրում է սխրանք։ Մենք պիտի անընդհատ սովորենք սիրել։ Այ տղամարդուն սա է տղամարդ սարքում։ Կնոջը կին դարձնում է հենց դա, երբ որ կա այդ պայքարը, մեկը մյուսին սովորել սիրել դիմացինին, անընդհատ մենք սա անում ենք։ Չէ՞ որ եթե մենք ուշադիր եւ անկեղծ հետևելու լինենք մեր շուրջը գտնվող մարդկանց, մեր ընկերներին, մեր բարեկամներին, դրացիներին, մենք անընդհատ սովորում ենք մարդկանց սիրել։ Իսկ ինչու չենք կարող մեր կնոջը կամ մեր ամուսնու հետ նույն կերպ վարվել։ Այսինքն սերը այնպիսի վիճակ չի, որ ես հասա ու վերջ, սա պիտի վայելեմ։ Վայելելու համար միշտ պետք է պայքարել եւ նույնիսկ եթե կուզեք սերը վայելելու միակ ճանապարհը այդ պայքարն է, սխրանքն է, զոհաբերությունն է, որը յուրաքանչյուրս պիտի անենք։ Եթե չէ, բնականաբար այնտեղ սիրո մասին խոսել անիմաստ է եւ ավելորդ։ Շատ հաճախ ցավոք սրտի մեր ընտանիքներում մենք, ինչպես եւ իմ խոսքի սկզբին ընդգծեցի, չենք կարողանում այդ ճիշտ դերաբաշխումը անենք։ Ամենաշատ տարածված խնդիրներից մեկը մեզանում նաեւ այն է, որ ծնողները անընդհատ կարող են խանգարել, թե աղջկա պարագայի, աղջկա ծնողները, թե տղայի ծնողները։ Գիտեք, երբ որ տղամարդը սիրում է իր կնոջը, դա չի նշանակում, որ իր ծնողին չպիտի սիրի։ Երբ որ տղամարդը սիրում է իր կնոջը, դա չի նշանակում, որ իր երեխային չպիտի սիրի։ Այսինքն մենք շատ հաճախ երեխա, ծնող, կին այս հանգամանքը միշտ դնում ենք մի հարթության վրա, բայց մենք պիտի գիտակցենք ու հասկանանք, որ երեխան ընտանիքում իր տեղը ունի, կինը իր տեղը ունի, ծնողը իր տեղը ունի։ Եվ եթե ես իմ կնոջը շատ եմ սիրում, դա չի նշանակում ես իմ ծնողին ավելի քիչ պիտի սիրեմ, որտեղ ծնողի նկատմամբ սերը բոլորովին այլ հարթություն է եւ բնավ չի խանգարում, որ ես իմ կնոջը շատ սիրեմ։ Ընդհակառակը, եթե ես իմ ծնողին իրապես անկեղծորեն սիրում եմ, ես իմ կնոջն էլ կսիրեմ եւ իմ երեխային էլ։ Երեխայի նկատմամբ սերն էլ չի խանգարում, որ դու քո կնոջը սիրես։ Այսինքն սրանք մենք միշտ խառնում ենք, մենք միշտ բերում ենք բոլորը մի հարթության վրա եւ մտածում ենք, որ ում ավելի շատ պիտի սիրեմ։ Չկա այսպիսի մոտեցում եւ սա շատ կեղծ ձևակերպում է։ Իրականում եթե սիրում ես բոլորին։ Ու այստեղ է, որ ընտանիքը շատ ավելի ամբողջական, շատ ավելի ներդաշնակ է դառնում։ Հետևաբար մեր կյանքի ընթացքում, մեր ուշադրության կենտրոնում միշտ մենք պիտի տեսնենք ընտանիքում, իդեմս մեր ծնողների, մեր երեխաների, մեր կնոջ, մեր ամուսնու, մենք պիտի տեսնենք առաջին հերթին մարդու, մենք գործ ունենք մարդկանց հետ։ Եթե կին է, ուրեմն առաջին հերթին նա մարդ է, եթե ամուսին է, նա մարդ է, եթե երեխա է, էլի մարդ է։ Այսինքն մենք միշտ շփոթում ենք մենք միշտ այդ դիմացինի մարդ լինելու հանգամանքը երբեմն մոռանում ենք։ Ու երբ որ մենք հիշենք, որ մեր դիմաց կանգնած է մարդ, ու հանկարծ ես լինելով ամուսին, տեսնելով, որ իմ կինը ցավ է զգում, տխուր է, կամ անհանգիստ է, կամ լաց է լինում, ու ես անտարբեր անցնեմ կողքով ասել, որ դու ես մեղավոր, գիտեք, շատ կարևոր է, որ ես հասկանամ, որ ես գործ ունեմ մարդու հետ։ Ու ինձ համար միևնույն չէ, թե մարդը որ ցավ է ապրում, ինչի է այդ մարդը ցավ է ապրում։ Ուրեմն կարևոր է, որ ես խոսեմ իր հետ։ Հետևաբար ամուսնական խնդիրների լուծման ամենաուղիղ եւ ամենահստակ ճանապարհը իրար հետ երկխոսելն են, եթե կլինեն խնդիրներ, եթե կլինեն դժվարություններ։ Իհարկե Աստված չանի, որ լինեն այդ դժվարություններն ու խնդիրները, բայց ինչքան էլ մենք փորձենք տարբեր ձևակերպումներով փորձել բացատրել խնդիրները եւ դրանց լուծման ճանապարհները, միևնույն է, ամենաառաջին ու ամենակարևոր բանը կան խնդիրներ, պետք է նստել եւ խոսել, պետք է նստել, պարզաբանել եւ խոսել այդ խնդիրների շուրջ։ Ոչ թե պարզապես պետք է ամուսինը բղավի, ասի, որ կնոջը ասի դու ես մեղավոր, տնից դուրս գա եւ Աստված գիտի թե երբ տուն կվերադառնա։ Այստեղից բնականաբար մեզ համար կարևոր է այն եզրակացությունը, որ ընտանիքում էգոիզմը տեղ չունի։ Եթե մենք պիտի առաջնորդվենք թե կնոջ պարագային, թե ամուսնու պարագային, եթե մենք պիտի առաջնորդվենք էգոիզմով, մենք որևէ տեղ չենք հասնի։
Ընդհանուր առմամբ սրանք հիմնական այն խնդիրներն են, որոնց մենք հաճախ առնչվում ենք այսօր հովական մեր կյանքի ընթացքում։ Հիմա եթե թույլ կտաք, մենք փորձենք ձեր հարցերին անդրադառնալ։ Գուցե առաջին հարցը կապ չունի մեր թեմայի հետ, բայց ամեն դեպքում արդյոք Տիրամայրը ունեցել է այլ երեխաներ բացի Հիսուսից։ Ոչ, Տիրամայրը այլ երեխաներ բացի Հիսուսից չի ունեցել։ Ավանդույթի համաձայն հայր Հովսեփը ունեցել է երեխաներ իր առաջին կնոջից, որովհետև մենք գիտենք, որ հայր Հովսեփը Հիսուսի երկրավոր հայրը, ով ամուսնացավ Մարիամ Աստվածածնի հետ, մինչև Աստվածամոր հետ ամուսնանալը եւս մեկ անգամ ամուսնացած էր եղել եւ կինը մահացել էր եւ ավանդույթի համաձայն այդ կնոջից ունեցել էր երեխաներ։ Դրա համար նաեւ շատերը եկեղեցու հայրեր ասում են, որ ավետարանում նշվող Հիսուսի եղբայրներն ու քույրերը հենց հայր Հովսեփի առաջին կնոջից ծնված երեխաներն են։ Ինչ է նշանակում լինել աղավնու պես միամիտ եւ օձի պես խորագետ։ Եթե համառոտ փորձենք, նշանակում է սա. դիմացինին նեղացնելու, վիրավորելու մեջ աղավնու պես լինել միամիտ։ Բայց երբ որ քեզ պիտի վիրավորեն, օձի պես խորագետ պիտի լինես, որպեսզի թույլ չտաս, որ քեզ վիրավորեն։ Ով կարող է սուրբ հաղորդություն ստանալ, իսկ ով չի կարող։ Հաղորդություն ստանալու համար պետք է մարդը մկրտված լինի անպայման, սա պարտադիր պայման է, պետք է ծոմ պահի, սուրբ հաղորդության խորհրդին ծանոթ լինի, այսինքն հավատք ունենա, որ ինքը ճաշակում է Քրիստոսի մարմինն ու արյունը, եւ սուրբ հաղորդությունից առաջ անպայման պետք է խոստովանության մասնակցի, մեղքերի խոստովանության կարգին պիտի հետևի եւ քահանայից թողություն ստանա։ Եթե անձը մկրտված չէ, չի կարող հաղորդություն ստանալ։ Եթե անձը մկրտված է, բայց ծոմ չի պահել, այդ պահին չի կարող հաղորդություն ստանալ։ Եթե մարդը մկրտված է, ծոմ է պահել, բայց չի խոստովանվել, կրկին չի կարող հաղորդություն ստանալ։ Իսկ ընդհանրապես առհասարակ հաղորդություն չեն կարող ստանալ այն մարդիկ, ովքեր որ մկրտված չեն, մկրտվելուց հետո բնականաբար կարող են։ Ինչպես պետք է երեխաներ ինքնուրույն դաստիարակվեն, երբ հայրն իր տեղում չէ։ Գիտեք, սա ցավալի հարց է, որովհետև հայրը պետք է որ իր տեղում լինի, որպեսզի երեխաներ ավելի լիարժեք դաստիարակություն ստանան եւ առանց որևէ խնդիրների ու դժվարությունների մեծանան։ Թեև եթե հայրը իր տեղում չէ, այստեղ բնականաբար մայրը պետք է որ իր տեղում լինի ավելիով։ Անկեղծ ասած, ես շատ հաճախ եմ ասել այս մասին ու կրկին ուզում եմ ընդգծել։ Ինձ համար հովական կյանքում շատ տարբեր մարդկային ճակատագրերի ենք հանդիպում, տարբեր դժբախտ պատմությունների, ծանր դեպքերի, ծանր պատմությունների, բայց ինձ համար ամենադժվար դեպքը միշտ եղել է այն, երբ որ իմ առջև կանգնել է երեխա, ում ծնողները բաժանված են։ Ես այդ երեխայի աչքերի մեջ միշտ դժվարացել եմ նայել ու երբեք դա ինձ համար սովորական չի դառնում։ Գուցե ասենք օրինակ, հա, անկեղծորեն եթե ասելու լինեմ, օրինակ ասենք գնում ես հուղարկավորության մի քանի անգամ տարիներ շարունակ, հետո այդ հուղարկավորությունը, ննջեցյալը դառնում են սովորական մի բան։ Եթե խոսքը իհարկե մեծահասակի մասին է։ Բայց երեխայի պարագային այս դեպքում երբեք ինձ համար սովորական չի դառնում։ Ամեն անգամ, երբ որ ես նայում եմ բաժանված ծնողների երեխայի աչքերի մեջ, անկեղծ ասած ես ինքս ինձ մեղավոր եմ զգում։ Այս ինձ համար ամենադաժան երևույթն ու ամենադաժան հանդիպումն է երբևէ իմ կյանքում։ Բնականաբար ցավալի է սա, բայց երբ որ հայրը իր տեղում չէ, թե ֆիզիկապես, թե հոգեպես կարևոր չէ։ Այստեղ բնականաբար մայրիկի գործն է շատ ավելի ծանր, շատ ավելի բարդ, բայց ամեն դեպքում պետք է հաջողել երեխայի դաստիարակությունը, որովհետև ասել, որ երեխայի հայրը տեղում չէ ու երեխան իրավունք ունի անդաստիարակ մեծանալու, իհարկե դա արդարացված չէ։ Ինչ պետք է անեն այն երեխաները, ում ծնողները չեն ցանկանում, որ երեխան եկեղեցի գնա։
Անկեղծ ասած դժվարանում եմ ասել, ինչ պետք է անեն այս երեխաները, ինչ կարող են անել, սա է հարցը, որտեվ եթե երեխա է, ուրեմն իր եկեղեցի գնալը ինքը չէ, որ որոշում է եւ բնականաբար այստեղ ինքը կախում ունի իր ծնողներից։ Երբ որ երեխան չափահաս կդառնա, գուցե այն ժամանակ ինքը կկարողանա ինքնուրույն որոշումներ կայացնելու, բայց այստեղ անկեղծ ասած չգիտեմ, ինչ պետք է անի երեխան, կամ ավելի ճիշտ գուցե հասկանանք, թե ինչ կարող է անել երեխան։ Ինչ կասեք Աստծո 7 խորհուրդների մասին։ Անկեղծ ասած ես չգիտեմ կամ լավ չեմ հասկանում, թե ինչ նկատի ունի հարցադրողը 7 խորհուրդներ ասելով, եթե Աստծո 7 խորհուրդներ ասելով, եթե եկեղեցու 7 խորհուրդների մասին է, ապա եկեղեցու 7 խորհուրդները մեր փրկagorցության համար ամենակարևոր հանգրվաններն են։ Իհարկե 7 խորհուրդները այնպես չի, որ բոլոր հավատացյալների համար պարտադիր են։ Օրինակ ասենք ձեռնադրությունը դա կոնկրետ 7 խորհուրդներից մեկն է, որը վերաբերում է միայն այն մարդկանց, ովքեր որ հոգևորական են դառնում։ Եվ եթե մարդը ձեռնադրված չէ, չի նշանակում, որ այդ մարդը չի կարող փրկվել, բայց մկրտությունը այն խորհուրդն է 7 խորհուրդների մեջ, որը պարտադիր է բոլորի համար եւ կարեւոր մեր փրկության համար։ Պսակադրությունը 7 խորհուրդներից մեկն է, բայց եթե մարդը պսակված չէ, այսինքն ամուսնացած չէ, ավելի ճիշտ, այդ չի նշանակում, որ ինքը փրկության հույս չունի, բայց խորհուրդներ են սրանք կոչվում, որովհետև Սուրբ Հոգու շնորհն է գործում բոլոր այս խորհուրդների ժամանակ անտեսանելի կերպով եւ այն ինչ որ մենք չենք տեսնում, օրինակ ասենք, երբ որ մարդը մկրտվում է, դառնում է քրիստոնյա, ֆիզիկապես մեր ֆիզիկական զգայարաններով մենք այդ փոփոխությունը չենք տեսնում, բայց դա ընկալելի է հոգեվոր զգայարանների համար։ Իսկ 7 խորհուրդները մեր եկեղեցու ամենակարևոր սյուներն են, որով պահպանվում է ուղղափառությունը, ուղղադավանությունը, փրկagorցության ամբողջ խորհուրդը, ամբողջ խորհրդի հիմքում 7 խորհուրդներն են, այսինքն առանց այս 7 խորհուրդների եկեղեցու գործունեությունը, եկեղեցու խորհուրդը առհասարակ մի տեսակ աղճատվում է եւ խեղաթյուրվում։ Ինչ կասեք հարսի ծաղկեփնջի եւ դրա խորհրդի մասին։ Սա ընդհանրապես ավանդույթ է, հոգեվոր իմաստով հարսի ծաղկեփունջը ոչ մի խորհուրդ կամ ոչ մի հատուկ իմաստ կամ բացատրություն չունի։ Ավանդույթ է, որը մենք պահպանում ենք։ Այսօր արդյոք հղիության արհեստական ընդհատումը դիտվում է մանկասպանություն։ Կուզեք մանկասպանություն, կուզեք մարդասպանություն, այո, դա մարդասպանություն է միանշանակ։ Ու կապ չունի, ինչպես որ շատերը ասում են, որ եթե մինչև 40 օրեկան է հղիությունը ընդհատվում, ուրեմն դա կարելի է, դա մեղք չի համարվում, նման բան չկա։ Բեռնավորման առաջին իսկ վայրկյանից այդ պտուղը համարվում է մարդ, որտեղ հոգի ունի, եւ հղիության ընդհատումը համարվում է մարդասպանություն։ Ինչ անել, երբ փոխնակ մոր մասին այսօր խոսում են սովորական առևտրի տրամաբանությամբ, դա համարելով բարի գործ։ Անկեղծ ասած, այստեղ պետքա լուրջ մտածել, որովհետև ցավոք սրտի ոչ միայն փոխնակ մայրերի պարագային, առհասարակ արհեստական հղիության բոլոր դրսևորումների պարագային, երբ որ դա դառնում է ընդամենը առևտրի միջոց կամ դառնում է առևտուր, միանշանակ դատապարտելի եւ անընդունելի, առավել եւս փոխնակ մայրերի պարագային։ Աշխատանքի բերումով շփվում եմ երեխաների ու մայրերի հետ, ովքեր ընտանիքում բռնության են ենթարկվում եւ մեղադրում են բոլորին ու Աստծուն։ Ինչ կարող եմ նրանց ասել, հատկապես երեխաներին, ովքեր անմեղ են այս իրավիճակում։ Այս դեպքում պետք է փորձել երեխաներին հնարավորինս հեռու պահել այդ ընտանեկան բռնություններից, ոչ թե ընտանիքից անպայման կտրելով, այլ ծնողների հետ աշխատանք տանելով։ Այստեղ ամենակարևոր պայմանը, հետևաբար այստեղ ավելի շատ հարցը այն չի, թե մենք երեխաներին ինչ կասենք, որովհետև ինչ էլ որ ասենք այդ երեխաներին, կլինի հատվածական, կլինի այդ պահի ազդեցության տակ
ինքը ժամանակավոր էֆեկտ կունենա այս դեպքում, հետո նորից այդ երեխան այդ բռնության կամ այդ դժվարությունների մեջ պիտի հայտնվի եւ դրանից հարցը երեխայի համար չի լուծվի։ Ուրեմն պետք է այստեղ գնալ այլ ճանապարհով։ Պետք է փորձել հնարավորինս ծնողների հետ աշխատել, ծնողների մեջ փոխել այդ գիտակցությունը, որպեսզի իրենք կարողանան իրենց երեխային տեր լինել ամբողջությամբ։ Ինչ եք կարծում, երբ վերջերս արծարծվում է Ստամբուլյան կոնվենցիան, դրա շրջանակներում դուք ինչ կարծիք ունեք, ինչ կլինի ամուսնաընտանեկան հարաբերությունները, արդյոք մտավախություն կա անհանգստանալու, իհարկե եկեղեցին իր դիրքորոշումը այս մասին հստակորեն ձևակերպել է եւ սա կարծում եմ հայտնի է բոլորիս, միանշանակ այս կոնվենցիայի սկզբունքներն ու մոտեցումները դատապարտելի են եւ միանշանակ անընդունելի ընտանեկան հարաբերությունների, ընտանեկան բռնությունների, գենդերային հավասարության շեշտադրումների մաս, այսինքն այս կոնվենցիայի մեջ շատ հստակ այնտեղ մի քանի մտահոգող հարցադրումներ եւ շեշտադրումներ կան, որոնց հանդեպ եկեղեցին իր դիրքորոշումը հստակորեն արտահայտել է։ Ճանաչում եմ անչափահասների եւ երիտասարդների, ովքեր ասում են, որ իրենց ծնողները մրցակցում են իրենց հետ եւ այնինչ ծնողները չեն հաջողել, խանգարում են անել իրենց։ Նրանք ասում են, որ խորհրդի փոխարեն իրենց մեղադրում են եւ չեն բարձրաձայնում այս ամենը, քանի որ հասարակության մեջ ընդունված չէ։ Ինչպես շփվեն այս մարդիկ ծնողների հետ։ Պարզապես այս դեպքում, եթե խոսքը մանավանդ երիտասարդների ու չափահասների մասին է, ընդհանրապես չի կարելի ծնողների հետ մրցակցության մեջ մտնել, որքան էլ ծնողները մտնում են մրցակցության մեջ։ Եթե երեխան, երիտասարդը գիտակցում է եւ տեսնում է այդ մրցակցությունը եւ բնականաբար իր ծնողն է, հասկանալի է, որ ինքը չի կարող հրաժարվել իր ծնողից եւ պետք էլ չէ, որ ինքը հրաժարվի իր ծնողից, բայց պետք է ավելի խոհեմ գտնվի շրջանցելով այդ մրցակցության դրսևորումները եւ պարզապես փորձելով իր կյանքը կառուցել։ Ամեն դեպքում ծնողը սխալ պատկերացում ունի Աստծո մասին, երեխային նույն կերպ է ներկայացնում, ինչ անել եւ երեխայի եւ ծնողի համար։ Անկեղծ ասած, մենք առաջին հերթին կարող ենք եւ պետք է աղոթենք եւ այդ երեխայի եւ այդ ծնողի համար։ Այսինքն, այսպես արհեստական միջամտությունը որևէ դեպքում արդարացված չէ։ Կարելի է նաեւ լավագույն դեպքում խոսել ծնողների հետ, ինչքանով որ հնարավոր կլինի բացատրել, մնացածը թողնելով Աստծո ողորմածությանը, որքանով իրենք կհասկանան, կընդունեն մեր խորհուրդները կամ մեր դիտողությունները։ Ինչ անել, եթե հղիության արհեստական ընդհատման եմ գնացել կնոջս հետ։ Պետք է պարզապես, եթե ունեք այդ մեղքի գիտակցումը, ապրում եք այդ ցավը, զղջումը, ուրեմն դիմեք որևէ հոգևորականի, խոստովանեք ձեր մեղքը եւ թողություն ստացեք տվյալ մեղքի համար։ Երբ ամեն դեպքում ծնողները այդպես էլ չեն կարողանում ընտանիք ձևավորել, ինչ պետք է անեն երեխաները, ովքեր մեծացել են վեճերին ու անորոշությանը զուգահեռ։ Ամեն դեպքում երեխաները պիտի շարունակեն կյանքում շրջանցելով իրենց ծնողների սխալները կառուցեն այն ընտանիքը, որը որ իրենք ցանկանում են, որը որ իրենք փնտրում են։ Այս դեպքում բնականաբար շատ կարևոր է, որ երեխաները չկրկնեն, տեսնելով ծնողների սխալները, երբևէ չկրկնեն այդ սխալները։ Մեր հասարակության մեջ տղամարդկանց դավաճանությունը նորմալ երևույթ է եւ այն անգամ որպես դավաճանություն չի ընկալվում։ Խնդրում եմ անդրադառնալ նաեւ այս հարցին։ Այսօր տղամարդն իրավունք ունի կնոջը դավաճանելու։ Բնականաբար այստեղ տղամարդ թե կին դավաճանությունը միևնույն է մեղք է եւ այնպես չի եւ այո կա այդ մոտեցումը, որ տղամարդիկ իրավունք ունեն, կանայք ոչ տղամարդը իրավունք ունի, ոչ կինը եւ սա միանշանակ է, եթե դավաճանության մասին է խոսքը, երկուսի համար էլ հավասարապես դա մեղք է։ Ժամանակակից աշխարհում նաև Հայաստանում շատ անգամ տղամարդը կարծես պահանջում է սեռական հարաբերություն ունենալ մինչև ամուսնանալը։ Կխոսեք նաև այն մասին, թե ինչպես է եկեղեցին վերաբերում այս հարցին։ Արդյոք
մինչ ամուսնական կապ ունենալուց հետո սպիտակ զգեստով պսակադրվելը մեղք է։ Կանք վերջից, իհարկե մեղք չէ, սպիտակ զգեստ հագնելը նկատի ունեմ մեղք չէ, իսկ մինչ ամուսնական կապ ունենալը միանշանակ ու բնականաբար մեղք է։ Եվ այնպես չի, որ տղամարդուն կարելի է, կնոջը չի կարելի, եթե խոսում ենք կարելիության եւ թույլատրելիության մասին։ Նորից եմ ընդգծում, մեր հասարակության մեջ այդ սխալ մոտեցումը կա, տղամարդուն ամեն ինչ այս հարթության վրա եւ մինչ ամուսնական եւ ամուսնությունից հետո նաեւ դավաճանության պարագային տղամարդուն ամեն ինչ կարելի է, կնոջը չի կարելի։ Նման բան չկա, երկուսին էլ վերաբերում է այդ արգելքը եւ եթե մեղք է, երկուսի պարագային էլ մեղք է։ Ուրեմն մինչ ամուսնական որևէ հարաբերություն, սեռական հարաբերություն մեղք է եւ անթույլատրելի է թե կնոջ, թե աղջկա, թե տղամարդու պարագային։ Որքան էլ ցավալի է, կան մարդիկ, ովքեր չեն սիրում իրենց ծնողներին տարբեր պատճառներով, ինչպես կարող են կատարել պատվիր քո հորն ու մորը պատվիրանը։ Միևնույն է, այս պատվիրանը կատարելու մեկ ճանապարհ կա, եւ դա սերն է իր ծնողների հանդեպ։ Եթե չենք կարողանում սիրել, ուրեմն պետք է վերաարժևորենք եւ վերագնահատենք։ Սիրել չի նշանակում, որ անպայման պետք է դիմացինին գնալ, առնել գիրկը կամ նստացնել ուսերին եւ անընդհատ ասել ես քեզ սիրում եմ։ Այդ սերը պիտի դրսևորվի եւ պատասխանատվությամբ եւ հոգատարությամբ եւ դիմացինին ընդունելով այնպիսին ինչպիսին ինքը կա։ Անկեղծ ասած ինձ համար դժվար է որևէ մեկին ասել ինչ անի, որ ինքը իր ծնողին սիրի, երբ որ մարդ ինձ ասում է ես իմ ծնողին չեմ կարող սիրել։ Ես անկեղծ ասած դժվարանում եմ նման դեպքում դիմացին ինչ որ բան ասել։ Ինչ պիտի ասեմ։ Ես չէ որ պիտի դիմացինին սովորեցնեմ, թե ինքը իր ծնողին ինչպես սիրի։ Կարծում եմ յուրաքանչյուր մարդ ինքը պիտի գտնի այդ հնարավորությունը, այդ ինքնա դրսևորման հնարավորությունը վերագնահատելու, վերաարժևորելու եւ հասկանալու, թե ինչն է խանգարում։ Ես ոչ թե ավելի շատ կարծում եմ, որ չի սիրում իր ծնողին, այլ չի փորձում գնահատել ու արժևորել իր ծնողի դերը իր կյանքում եւ իր ծնողի ներկայությունը իր կյանքում։ Ավետարանում որտեղ գրված սրբերի բարեխոսության մասին սովորաբար սրբերի բարեխոսությունը մեզանում եկեղեցու ավանդույթի բաղկացուցիչ մասն է, բայց եւ Պողոս Առաքյալի նամակներում եւ Հին Կտակարանյան բազմաթիվ դրվագներում մենք տեսնում ենք սրբերի բարեխոսության օրինակներ, ինչպես որ Պողոս Առաքյալը խնդրում է, ասում է ինձ համար աղոթք արեք, կամ Հին Կտակարանում մենք տեսնում ենք, թե ինչպես Իսրայելի նահապետները վկայակոչում են ավելի վաղ ապրած եւ մահացած մարգարեների նահապետներին, նրանց դիմելով, որ իրենց համար աղոթեն եւ բարեխոսեն Աստծո առաջ։ Այսինքն սրբերի բարեխոսությունը եթե մենք պատկերացնում ենք այսպես, մենք չենք աղոթում սրբերին, ինչպես որ շատ հաճախ աղանդավորները մեղադրում են ասելով, որ միայն Աստծուն պետք է աղոթել։ Բնականաբար մենք շատ հստակ գիտենք, որ պիտի սրբերին չաղոթել, մենք սրբերի բարեխոսությունն ենք խնդրում, եւ եթե խնդրում ենք որևէ սրբի բարեխոսությունը, դա չի նշանակում, որ մեր աղոթքը միանշանակ լսելի է։ Մենք հավատում ենք, որ սրբերը, ովքեր որ ամեն օր, ամեն վայրկյան տեսնում են Աստծո լույս ներկայությունը, կարող են նաեւ մեզ համար, նաեւ մեր աղոթների հետ միասին մեզ համար խնդրել Աստծուն։ Իսկ Սուրբ գրքում առհասարակ շատ հստակ օրինակներ կան, երբ որ մենք որից եւ նաեւ բխում է եկեղեցու ավանդույթի մեջ ամրագրված սրբերի բարեխոսության հանգամանքը։ Ըստ ձեզ հակաքրիստոսը արդեն գոյություն ունի, նայած թե հակաքրիստոս ասելով մենք ինչ նկատի ունենք, եթե կոնկրետ նկատում ենք ինչ-որ կոնկրետ մարդու, իհարկե ոչ, իսկ հակաքրիստոս կարող է լինել մեզանից յուրաքանչյուրը ամեն վայրկյան։ Տղամարդու եւ կնոջ սեռական հարաբերությունը ընդունելի է սերնդի շարունակության համար, իսկ դրանից դուրս, եթե այո, այս դեպքում նույնասեռական հարաբերության հանդեպ ինչ վերաբերմունք կարող ենք մենք ունենալ։ Գիտեք, տղամարդու եւ կնոջ սեռական հարաբերությունը սերնդի շարունակականությունից դուրս պետք չի համեմատել միասեռական ամուսնությունների կամ նույնասեռական կամ համասեռամոլների հարաբերությունները, դրանք լրիվ տարբեր բաներ են։ Այսինքն ես հասկանում եմ հարցադրումը ինչ շեշտադրում ունի, բայց
երկու դեպքում էլ կա մեղքի պարագան, երկու դեպքում էլ կա մեղքի դրսևորումը, որտեղ կա գիրք, որտեղ կա կրքի դրսևորում, բայց գիտեք, նույնիսկ գիրքը դրսևորելու մեջ էլ մարդը պիտի կարողանա իրեն մարդավարի պահել, եթե շատ ավելի այսպես պարզ ձևակերպելու լինեմ, բոլոր դեպքերում ամուսնությունը, ընտանեկան հարաբերությունը, սերնդի շարունակականության ամենակարևոր պայմաններից մեկն է, բայց եկեղեցու ձևակերպումների եւ եկեղեցու դիրքորոշման մեջ եկեղեցին այս մանավանդ տղամարդ եւ կին հարաբերության մեջ եւ իրենց սեռական հարաբերությունների շրջանակներում եկեղեցին այդքան էլ այսպես չի մանրամասնում, հարգելով մարդու ազատությունը եւ հարգելով յուրաքանչյուրի ազատ ընտրությունն ու որոշումը, իսկ համասեռավորների պարագան բոլորովին այլ է, դա միանշանակ պղծություն է, դա միանշանակ անընդունելի եւ դա միանշանակ դատապարտելի է։ Ինչ է նշանակում Աստված իր կյանքը տվեց մեզ համար, արդյոք ավելին չի նշանակում, քան միայն խաչելության փաստը, խաչելությամբ Աստված մեզ կյանք տվեց, արդյոք մեր կյանքը փաստորեն Աստծո կյանքն է։ Գիտեք, հարցի մեջ երևի թե արդեն պատասխանը կա, այո, Աստծո կյանքը մեր կյանքը Աստծո կյանքն է։ Երբ որ Քրիստոս խաչվեց մեզ համար, բնականաբար իր կյանքը բաշխեց մեզ եւ մենք մեր կյանքի նկատմամբ չենք կարող այսպես մոտավորապես կամ թեթևամիտ մոտեցում ունենալ, որովհետև իրականում այդ խաչելության խորհրդի մեջ միայն բառացիորեն կյանքը չէ, որ Քրիստոս մեզ տվեց, իր կյանքը տվեց մեզ համար, Քրիստոս տվեց մեզ ամեն բան ինչ որ ուներ, ամբողջ աստվածային շնորհները, օրհնությունները Քրիստոս բաշխեց մեզ, եւ խաչելության ճանապարհը միայն Գողգոթայի վրա չէ, որ սկսվում եւ ավարտվում է, խաչելության ճանապարհը սկսվում է Քրիստոսի ծննդյան առաջին իսկ վայրկյանից, երբ որ ծննդյան առաջին իսկ վայրկյանից ամբողջ աշխարհը մերժեց Քրիստոսին, հետեւաբար Քրիստոս, այն որ Քրիստոս իր կյանքը տվեց մեզ համար, այո, դա ավելին է, քան թե բուն Քրիստոսի, ոչ թե խաչելության, այլ մահվան իրողությունը, որովհետև Քրիստոս տվեց ավելին իրականում, տվեց մեզ հնարավորություն լինելու կատարյալ, տվեց մեզ հնարավորություն լինելու երջանիկ, ապրելու լիարժեք, մեռնելու, բայց երբ որ այդ մահը իմաստ ունի եւ արժեվորված է, որովհետեւ միայն այդ դեպքում մենք կկարողանանք հաղթել մահվան, ինչպես որ արեց Քրիստոս։ Հետեւաբար, եթե մենք ասում ենք իր կյանքը Քրիստոս տվեց մեզ համար, այստեղ այդ կյանքը շատ ընդհանուր եւ գլոբալ իմաստով է, որ մենք պիտի հասկանանք ու այդ կյանքը այդպիսին պիտի մենք վերցնենք, ոչ թե պարզապես ասենք ասելու համար, այլ պիտի մենք կարողանանք այդ կյանքով ապրել, որպեսզի Քրիստոսի կյանքը նաեւ մերը դառնա։ Հայտնության գրքում կա արդյոք գրանցված այսօրվա ճգնաժամի մասին։ Հայտնության գրքում արձանագրված բոլոր արհավիրքները, աղետները, նախազգուշացումները դրսևորվել են բոլոր ժամանակներում, բոլոր աղետների, պատերազմների, արհավիրքների ու ճգնաժամերի ժամանակ 100 տարի առաջ, 500 տարի առաջ եղել են էլի ճգնաժամեր եւ այդ նույն հայտնության գրքի գրանցված ճշմարտությունները այն ժամանակ են հիշել մարդիկ, մենք նաև այսօր ենք հիշում։ Այս մասին ես մեր նախորդ հանդիպման ընթացքին շատ ավելի մանրամասը խոսել եմ, բայց ընդգծեմ հետևյալը, որ ասել, որ ահա այսօր ինչ որ տեղի ունենում այս հայտնության մեջ գրված վերջին օրերն են, ոչ։ Միանշանակ պետք չի կապել մեկը մյուսի հետ։ Եթե մարդու մարմինը անցողիկ է եւ Հոգին է մնայուն, արդյոք հաղորդությամբ Քրիստոսի մարմինը ճաշակելը այն խորհուրդ ունի, որ Աստծո մարմինը ի տարբերություն մարդու մարմնի մնայուն է ինչպես հոգին։ Մարդու մարմինը երբեք անցողիկ չէ։ Եվ դա կապ չունի մարդը հաղորդություն ստանում է կամ ոչ։ Հաղորդություն ստանալը մեր հոգու փրկությանն է վերաբերում։ Մարդու մարմինը ի սկզբանե կոչված է հավիտենապես ապրելու, ինչպես որ Սուրբ Գիրքն է արձանագրում եւ ընդգծում, որ մարմինները պիտի հարություն առնեն եւ նոր լինի դատաստան, առանց մարմնի չկա մարդ։ Հետեւաբար նաեւ շատ սխալ է այն մոտեցումը, երբ որ մարդիկ հաճախ ասում են, որ հոգու փրկության համար կարևորը հոգին է, որը որ հավիտենապես ապրում է։
նույնքան կարևոր է մարդու մարմինը։ Մարմինը ի սկզբանե եւ միշտ կարևոր է եղել ու առանց մարմնի մարդը հնարավորություն չունի Աստծո կամքը գործելու, Աստծո կամքը կատարելու։ Հետևաբար մարդու մարմինը հարությամբ դառնում է մնայուն այնպես, ինչպես մարդու հոգին է մնայուն։ Կարելի է առանց Աստծո օրհնության, առանց եկեղեցում Աստծո օրհնության ընտանիք կազմել։ Եթե նայենք, որ շատ մարդիկ այսպես էլ անում են, հնարավոր է, բայց կարելի է թե ոչ, սա հարցի մի կողմն է, հնարավոր է։ Գիտենք, որ շատ մարդիկ հենց այդպես էլ ապրում են։ Իհարկե մենք այս մարդկանց չենք ասում, որ դուք կործանված եք, որ դուք դատապարտված եք, բայց իհարկե ցանկալի է, երբ որ մարդիկ գան եկեղեցի եւ պսակադրությամբ օրհնվեն, Աստծո առաջ դառնան ամուսիններ, որովհետեւ սա մի տեսակ նաեւ այդ քաղաքացիական ամուսնության այդ տարածված այսպես ճակերտավոր դրսևորումն է, բարիքն է ճակերտավոր մեզ, որտեղ որ ավելի շատ դրսևորվում է էգոիզմը, ոչ թե մեկը մյուսին նվիրվելու, զոհաբերվելու պատրաստակամությունը, այդ միասին ապրենք, հետո տեսնենք, լրջորեն մտածենք, նոր գնանք Աստծո օրհնությունը ստանանք, սա ինքնախապեյություն է իրականում, որովհետև մենք պարզապես ուզում ենք վայելել կյանքը եւ հետո որոշել Աստված մեզ կօրհնի թե ոչ։ Անպայման, եթե մենք որոշում ենք ամուսնանալ, ճիշտ է, որ եկեղեցում պսակադրության խորհրդով անցնել։ Մենք ամենքս ունենք պահապան հրեշտակ, ըստ եկեղեցու ավանդության բոլորս էլ ունենք մեր պահապան հրեշտակները, ովքեր որ միշտ բարեխոս են մեզ համար։ Ինչ կարող են անել այն մարդիկ, ով տեսնելով աշխարհում տեղ ունեցող չարություններն ու ողբերգությունները ավելի անհամբեր են սպասում երկնքի արքայությանը եւ տխրության ու անզորության պատճառով ի վիճակի չեն լինում դա իրենց մեջ ստեղծել։ Գիտեք, բոլորս էլ մեր կյանքի ամբողջ ընթացքում ականատեսնենք աշխարհում տարբեր չարիքների, տարբեր ողբերգությունների եւ այնպես չի, որ մենք անմեղ ենք կամ այնպես չի, որ մենք կապ չունենք այդ ողբերգությունների ու այդ աղետների ու այդ չարիքների հետ ընդհանրապես կապ չունենք։ Թեկուզ մեր անտարբերությունը մեզ ուղղակի հանցակից է դարձում այդ ամեն ինչին։ Մենք պիտի կարողանանք պատասխանատվություն վերցնել։ Ես չեմ կարող գուցե գլոբալ առումով աշխարհում մեծ փոփոխություն անել, բայց ես կարող եմ իմ աշխարհը փոխել, ես կարող եմ ինքս ինձ փոխել, ես կարող եմ իմ միջավայրը, իմ շուրջը փոխել ու երբեք չնայել ես ինչ կարող եմ անել, իմ արածը ինչքանով կարող է փոխել աշխարհը։ Հավատացեք, որ ամեն մեկս, եթե այսպես մտածենք, որ ամեն մեկս մեր տեղում ինչ որ բան փոխենք, թեկուզ շատ չնչին մի բան, աշխարհը իրականում կվերածվի դրախտի, որովհետև այս դեպքում շատ կարևոր է, որ մեր անզորությունը թողնենք մի կողմ եւ իրականում անենք այն ինչ որ հնարավոր է։ Մենք անենք հնարավորինը, Աստված կանի անհնարինը։ Սա բացարձակ ճշմարտություն է։ Հիշեք ամենապարզ օրինակը, երբ որ Հիսուս Քրիստոս 5000 հոգու կերակրեց 5 հացով եւ 2 ձկով։ Շատ չնչին այդ հնարավորությունը աշակերտները գտան, ինչ որ ունեին, շատ քիչ էր, բայց Աստծո ձեռքերին դա բազմապատկվեց։ Հետևաբար մենք էլ մեր ունեցածը, մեր հնարավորությունները երբեք եկեք չթերագնահատենք, մենք անենք այն, ինչ որ կարող ենք անել։ Եվ մանավանդ այս օրերին, համաճարակի այս օրերին շատ հաճախ մարդիկ հուսահատության, անզորության, անորոշության մեջ գտնվելով հարցնում են ինչ պիտի անենք։ Արեք այն, ինչ որ կարող եք անել։ Ամեն մեկը ձեր տեղում արեք այն ինչ որ պետք է անեք, այդ ամեն ինչի մեջ եղեք պատասխանատու, եղեք վճռակամ, եղեք ազնիվ, եթե պետք է մնաք տանը ինքնամեկուսացման մեջ, դա արեք ազնվորեն, դա արեք անվերապահորեն, դա արեք պատասխանատվությամբ, եթե պիտի այնպես է ձեր ծառայությունը, աշխատանքը, որ պիտի դուրս գաք աշխատանքի, եթե պիտի այդ աշխատանքը արեք կրկին պատասխանատվությամբ, պարտաճանաչությամբ։ Այսինքն պատասխանատվությունն ու պարտաճանաչությունը մեր եւ դրանց բացակայությունը այսօր մեր կյանքի ամենամեծ ճգնաժամն է։ Երբ թե մեր բոլոր այս ճգնաժամների եղած խնդիրների ու ճգնաժամների պատճառը անպատասխանատվության ու անպարտաճանաչության ու անազնվության մեջ է։ Հաջորդ հարցը Քրիստոս պահանջում է մեզանից կատարյալ լինել Աստծո եւ մարդու կարգավիճակները տարբեր են։ Արդյոք մարդը նույնպիսի դյուրությամբ կարող է անել այն, ինչ Աստված է անում։
Ես չգիտեմ ինչ նկատի ունեք, բայց այո կարող է։ Աստված մարդուն տվեց հնարավորությունը անելու այն, ինչ որ ինքը արեց երկրի վրա, եւ Քրիստոս ինքը ասաց, որ դուք այն ինչ որ ես արեցի կանեք, դուք նույնպես եւ ավելին կանեք։ Քրիստոսի ժամանակ ինչու էին շատ դիվահարներ, լուսնոտներ, անդամալույցները, թե սխալվում եմ։ Հարցը երևի այսպեսին է, ինչու է Քրիստոսի ժամանակ այդքան շատ անդամալույցներն ու դիվահար։ Իհարկե կներեք, բայց սխալվում եք, որովհետեւ եւ այն ժամանակ եւ այսօր կան տարբեր արատով մարդիկ եւ կարելի անկեղծորեն ընդգծել, որ այսօր շատ ավելի շատ են տարբեր արատով մարդիկ։ Գուցե Քրիստոսի ժամանակ ասենք օրինակ, ասենք բորոտությունը բուժելի չէր, այսօր բուժելի է, բայց այսօր նոր հիվանդություններ ցավոք սրտի, նոր արատներ, հիվանդության տարբեր անբուժելի դրսևորումներ շատ ավելի շատ են այսօր ցավոք սրտի մեզանում։ Եթե հաղորդությունը հոգու փրկության համար է, ինչու է հաղորդության խորհուրդը Քրիստոսի մարմինն ու արյունը ճաշակելով, ինչու Քրիստոս այդ կերպ հաստատեց հաղորդության խորհուրդը։ Քրիստոս հաստատեց հաղորդության խորհուրդը այդ կերպ, որովհետև սա մեր հոգու սնունդն է եւ մենք Քրիստոսին ճաշակելով, Քրիստոսին մեր մեջ ընդունելով է, որ պիտի կարողանանք մեր հոգեվոր կյանքը կազմակերպել եւ մեր հոգեվոր կյանքը առաջնորդել։ Ըստ էության Սուրբ հաղորդությունը այն եզակի դրսևորումն է ամբողջ աշխարհում, որ գիտեք ես այսպիսի մի շատ հետաքրքիր ձևակերպման հանդիպեցի տարիներ առաջ։ Սուրբ հաղորդությունը միակ բանն է աշխարհում, երբ որ ինչպես պատկերացնում եք նշխարը, որը գինում է թաթախված արյան Քրիստոսի մարմնի եւ արյան խորհուրդն է, այդ նշխարը, երբ որ մենք փոքրիկ մասնիկների բաժանելով բաշխում ենք մարդկանց որպես հաղորդություն, այդ փոքրիկ մասնիկը ամբողջին համարժեք է։ Այսինքն մենք բաշխում ենք, բայց Քրիստոս երբեք չի սպառում եւ ամեն մի փոքրիկ մասնիկը մի ամբողջ Քրիստոս է, որ բաշխվում է մարդկանց եւ Քրիստոս երբեք չի սպառվում։ Հետեւաբար Սուրբ հաղորդությունը ճաշակել նշանակում է, կա նաեւ այդպիսի ձևակերպում, չէ, մարդը նա է, ինչ որ ինքը ճաշակում է, ինչ որ ինքը ուտում է։ Եվ ուղիղ իմաստով եւ փոխաբերական իմաստով սա ճշմարտություն է։ Ինչպես ճիշտ ընկալել Սուրբ Երրորդության անձերը հայր եւ որդի ընտանիքի ներսում հայր եւ որդու նման հասկանալը արդյոք սխալ չէ։ Եթե ուզում եք ընտանիքի այդ մոդելով հասկանալ եւ այս ձևակերպումը անկեղծ ասած այդքան էլ հասկանալի չէ, չասեմ սխալ է, բայց անկեղծ ասած հասկանալի չէ։ Եվ հայր որդի հարաբերությունն էլ կապ չունի երկնավոր հոր եւ Քրիստոսի հարաբերության հետ, որովհետեւ եթե հայր եւ որդի հարաբերության մեջ կա աստիճանակարգում, Աստծո եւ Քրիստոսի միջեւ չկա այդ աստիճանակարգումը։ Հայր եւ Քրիստոս ավետարանում ասում է, չէ, ես եւ հայրը մեկ ենք, չի ասում նույնն ենք, ասում է մեկ ենք։ Էապես տարբեր են, այսինքն իրենք միասին են, բայց մեկը մյուսից ավել կամ մեկը մյուսից ավելի զորավոր կամ պակաս զորավոր չէ։ Ուրեմն, եթե ընտանիքի մոդելով եք ուզում պատկերացնել, տեսեք, Սուրբ Երրորդության այդ ձևակերպումը այսպես, հա, ներկայացնեմ։ Երբ որ պատկերացրեք ծնող երեխա հարաբերությունը, չասենք անպայման հայր եւ որդի, ծնող երեխա հարաբերությունը։ Երբ որ երեխան փոքր է, ծնողը երեխայի համար ավելի շատ դաստիարակ սովորեցնում է ինչն է կարելի, ինչը չի կարելի, այսինքն վերահսկող, ճանապարհ ցույց տվող, ձեռքից բռնում երեխայի, չէ, ծնողը առաջնորդում է իր կյանքի ընթացքում եւ սովորեցնում է ինչն է կարելի, ինչը չի կարելի։ Հետո երբ որ երեխան դառնում է չափահաս, ծնողը երեխայի հետ խոսում է հավասարն հավասարի, այստեղ ավելի շատ ոչ թե կարելի ու չի կարելին է, այլ այստեղ ավելի շատ ծնողը փորձում է հասկանալ իր երեխային։ Թեկուզ եւ երեխան սխալ է արել, ծնողը չի ասում, որ դու սրիկա ես, որ դու վատն ես, որ դու այսպեսին ես կամ այնպեսին։ Ծնողը փորձում է հասկանալ, հանդուրժել, սիրով բացատրել, որպեսզի երեխան ինքը հասկանա իր սխալը։ Եվ երբ որ ավելի երեխան դառնում է ավելի չափահաս կամ հասակ է առնում, այստեղ ծնող երեխա հարաբերությունը շատ ավելի այլ է, այստեղ ավելի ծնողը դառնում է երեխայի համար սիմվոլ, խորհուրդ, ծնողը կարող է ոչինչ չասել, բայց մենակ իր ներկայությամբ ինքը ուղղորդի իր երեխային կամ խրատի։ Նույն ձևով, տեսեք, Աստված Սուրբ Երրորդությունը
Դա մեկ աստվածություն է, ոչ թե երեք աստվածներ են։ Պարզապես Աստված մարդկության պատմության տարբեր ժամանակահատվածներում տարբեր կերպ է ներազդել եւ տարբեր կերպ է բացահայտվել ու ներկործել մեր կյանքին։ Երբ որ 5 կտակարան դա այն մանկության շրջան է, երբ որ Աստված սովորեցնում է, օրենքներ է տալիս, ինչն է կարելի, ինչը չի կարելի։ Քրիստոսի ժամանակ այդ չափահասության շրջան է, չէ՞ որ Քրիստոսով Աստված եկավ աշխարհ ու փորձեց մեզ հետ խոսել հավասարն հավասարի։ Քրիստոս չասեց, որ դուք սխալ եք, որ դուք մեղավոր եք, ես ձեզ հետ չեմ խոսի, ես ձեզ համար ոչինչ չեմ անի, եթե դուք այսպես սխալ կամ մեղավոր կյանքով եք։ Փորձեց մեզ հասկանալ Քրիստոս։ Եթե նույնիսկ սխալ ենք անում, Քրիստոս մեզ վրա մատթափ չի տալիս եւ չի ասում, թե դու ինչքան վատն ես։ Քրիստոս փորձում է մեզ հասկանալ։ Իսկ երբ որ այն ավելի մեծահասակ տարիքում ծնող երեխա հարաբերությունը, դա արդեն Սուրբ Հոգի եւ Սուրբ Հոգու ժամանակաշրջան է, երբ որ Սուրբ Հոգին մեզ համար ավելի օրհնության աղբյուր է, ինչպես ծնողը ավելի մեծ տարիքում ծնողը իր երեխայի համար, պարզապես երեխան իր ծնողից ստանում է օրհնություն։ Օրինակ, ինչքան տարբեր առիթներով ես լսել եմ մարդիկ, երբ որ ասում են, որ ես տանից միշտ հանգիստ դուրս եմ գալիս, երբ որ գիտեմ ծնողը ինձ համար աղոթում է, ծնողը ինձ համար օրհնում է։ Այսինքն մենք գործ ունենք, մենք խոսում ենք մեկ Աստծո մասին, բայց Աստված մարդկային կյանքի տարբեր դրվագներում ու տարբեր դրսևորումներում տարբեր կերպ է հայտնվում մեր կյանքում։ Հետևաբար այստեղ 3 աստվածներ չեն, մեկ Աստված է, եւ եթե մենք խոսում ենք Քրիստոսի մասին, խոսում ենք Սուրբ Հոգու մասին, Հայր Աստծո մասին միաժամանակ։ Հաջորդ հարցը կատարյալ լինելու պատգամը միայն ձգտումի մասին է, թե կա նաև որոշակի այլ հանգրվաներ։ Անկեղծ ասած չգիտեմ այլ հանգրվաներ ասելով ինչ նկատի ունեք, բայց ձգտումից ավելի պայքար, աշխատանք եւ գործնական դրսևորում, այսինքն ձգտումը պետք է գործնականում դրսևորվի կատարելության ճանապարհին։ Տեր այր, երբ նարեկ կամ աղոթք եմ կարդում, անընդհատ ինձ ինչ որ բան խանգարում է, հոգիս դատարկություն է, որն է խնդիրը։ Անկեղծ ասած դժվար է այսպես ասել, թե որն է խնդիրը, բայց եթե մենք նարեկ ենք կարդում կամ աղոթում ենք եւ մենք մեր աղոթքի բառերին կամ նարեկի բառերին, որ կարդում ենք, անհաղորդ ենք եւ մտածում ենք այդ բառերը պիտի մեր կյանքում հրաշքներ գործեն, իհարկե սխալվում ենք եւ այդ դատարկությունը այդտեղ ավելի կզգացվի եւ կդրսևորվի։ Եթե մենք աղոթում ենք, նարեկ ենք կարդում, ցանկացած աղոթք հիմա, նարեկը կլինի կամ եկեղեցու հայրերից որևէ աղոթք կամ մեր բառերով կաղոթենք, այստեղ կարևոր է, որ այդ բառերը մեր կյանքում իմաստավորվեն եւ արժեվորվեն, որովհետեւ աղոթքը կախարդական բառերի հավաքածու չէ, երբ որ մենք ասեցինք այս բառերը, դրանք կախարդական մոգական ուժ ունեն եւ մեր կյանքը միանգամից կփոխվի։ Ոչ, աղոթքը հնարավորություն է գործելու, այն ինչ որ մենք խնդրում ենք Աստծուց, մենք ինքներս պիտի այդ աղոթքը իրականություն դարձնենք, մենք պիտի այդ աղոթքի բառերը կենթանացնենք, մեր գործով, մեր պայքարով, Աստծո նկատմամբ ունեցած հավատքով, վստահությամբ ու սիրով։ Այսինքն այնպես չի, ես աղոթեցի, Աստված թող ինչ ուզում է անի, ոնց ուզում է իմ աղոթները թող կատարի։ Այս ամենասխալ մոտեցումն է։ Այն ինչ որ դու աղոթեցիր, դու պիտի պատասխանատու լինես քո ասածների համար եւ պատասխանատվություն պիտի վերցնես քո աղոթքը իրականություն դարձնելու։ Եթե դու այդ չունեցար, այդ պատասխանատվություն Աստված երբեք ոչինչ քո կյանքում չի անի եւ այդ դատարկությունը բնականաբար պիտի ավելի դրսևորվի։ Ինչ է նշանակում աղոթելիս լացելը։ Անկեղծ ասած ամեն մարդու համար գուցե մեկ իմաստ կամ մեկ նշանակություն ունի լացելը։ Մեկի համար աղոթելիս, երբ որ մարդը իր մեղքերն է խոստովանում, գուցե լաց է լինում հենց այդ զղջումի ցավը արտահայտելու։ Մեկ ուրիշի համար ավելի զգացմունքային դրսևորում է, կարող է լինել ձևական, չգիտեմ, անկեղծ ասած ամեն մարդ ինքը պիտի որոշի իր համար այդ լացելը ինչ իմաստ ունի։ Լսել եմ հայ եկեղեցին մերժում է հիպնոսագիտությունը, երբ Քրիստոս տիրապետում էր հիպնոսաբուժության, օրինակները շատ են Աստվածաշնչում։
Սա միանշանակ սուտ է։ Աստվածաշնչում հիպնոսագիտության կամ հիպնոսաբուժության ոչ մի դրսևորում գոյություն չունի եւ Քրիստոս երբեք հիպնոսությամբ չի զբաղվել։ Ընդհակառակը Քրիստոս միշտ բոլոր իր հրաշքների պարագային, բոլոր իր բուժումների պարագային միշտ դիմել է մարդու առողջ եւ արթուն բանականությանը։ Սա շատ կարեւոր է։ Ինչու են աղանդավորական խմբերը շատանում։ Աղանդավորական խմբերը չեն շատանում։ Աղանդավորական խմբերը ընդհակառակը գնալով վերջին տարիներին անընդհատ նվազում են, գուցե քանակով շատանում են, այսինքն կարելի է 10 հոգով կամ 20 հոգով բացել որևէ կրոնական կազմակերպություն, բայց անդամների թվով ընդհակառակը աղանդավորները օրորի Հայաստանում պակասում են եւ սխալ է այդ տեղեկությունը, ավելի ճիշտ հաճախ սենսացիոն տեղեկատվություն է տարածվում մարդկանց շրջանակներում, որ այսքան շատ են, իրականում այդպիսի բան չկա։ Օրորի այսօր աղանդավորները Հայաստանում պակասում են եւ տա Աստված, որ մի օր հասնենք նրան, որ ընդհանրապես Հայաստանում աղանդներ չլինեն։ Դրա համար շատ կարևոր է, որ մեր ընտանիքները ամուր լինեն, մեր երեխաները առողջ լինեն, մենք էլ Աստծո նկատմամբ հավատքով, հույսով լցված կարողանանք ապրել մեր կյանքը, հաղթահարենք ամեն տեսակ ճգնաժամ ու դժվարություն եւ թող այս ճանապարհին Աստված իր շնորհներով, իր զորությամբ մեզ յուրաքանչյուրիս առաջնորդի եւ իմաստություն պարգևի։ Շնորհակալություն այսօրվա հանդիպման համար, ձեր ժամանակը տրամադրելու, թող Աստված օրհնի ամենքիդ եւ բոլորիս ընտանիքները առողջ, խաղաղ ու ներդաշնակ պահի։